Ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության եւ Chronimed բարեգործական հիմնադրամի նախաձեռնությամբ Հայաստանում մեկնարկում է DigiCode կիրառական ծրագրավորման պատանեկան երկրորդ մրցույթը։ Դա նպատակ ունի զարգացնել հայ դպրոցականների ալգորիթմային մտածողությունը, խթանել ծրագրավորման նկատմամբ հետաքրքրությունը։ Մրցույթը մաս է կազմում Massachusetts-ի տեխնոլոգիական ինստիտուտի ծրագրերի։ DigiCode մրցույթը առաջին անգամ հայ դպրոցականների համար անցկացվել է այս տարվա աշնանը։ Կարճ ժամանակի ընթացքում ավելի քան 200 աշակերտ Հայաստանի բոլոր մարզերից ցույց տվեց իր տեխնոլոգիական հնարավորությունները հետաքրքիր վիճակագրությամբ։ Լավագույն արդյունքները մարզերի դպրոցականներին էին։ Երևանից աչքի ընկավ մեկ երեխա։ Կարեն Վարդանյանը շեշտում է, որ սա ապացուցում է, պետք է շրջանների վրա ավելի շատ ուշադրություն դարձնել ի հայտ բերելու տեղի բնակչության պոտենցիալ կարողությունները։ Կարևորում ենք, որպեսզի երեխաները արդեն դպրոցական տարիքից ներգրավեն ծրագրավորման մեջ, և մեր հույսերը կարծեմ, որ ավելի քան արդարացված են այդ առումով։ Այսօր տարբեր arm robotics և ինժեներական խմբակներում ավելի քան 1000 երեխա է ընդգրկված մեր ծրագրերում։ Ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության կազմում կա ՏՏ ոլորտի ավելի քան 70 կազմակերպություն։ DigiCode-ի արդյունավետ անցկացման համար Chronimed բարեգործական հիմնադրամը ստանձնել է ֆինանսական պարտավորությունները։ Աշակերտները DigiCode-ում խաղեր ստեղծել են աղվես ծրագրավորման լեզվով, իսկ ստեղծված խաղերը ներբեռնել Massachusetts-ի տեխնոլոգիական ինստիտուտի կայք։ Նմանատիպ նախաձեռնությունները շատ կարևոր են համարում, ինչպես հիմնադրամ, որը ուղղված է երեխաների օգնությանը տարբեր ոլորտներում, ուղղություններից իհարկե մեկն էլ հենց տեխնոլոգիական կրթությունն է եւ նմանատիպ նորարարական նախաձեռնություններն են երիտասարդների եւ երեխաների համար։ DigiCode-ը մրցույթ լինելուց բացի նաև տեխնոլոգիական ցանց է, որը միավորում է ծրագրավորմամբ հետաքրքրվող դպրոցականներին։ Մրցույթին կարող են մասնակցել 7-ից 17 տարեկան աշակերտներ, իսկ հայտերի ընդունման վերջին ժամկետը դեկտեմբերի 15-ն է։ Լավագույն խաղերի հեղինակները կստանան դրամական պարգևներ, ճամբարի ուղեգրեր, ռոբոտ պատրաստելու դետալներ եւ դասընթացների մասնակցելու հնարավորություն։ Նաիրի Հոխիկյան, Արթուր Սուքիասյան, Էպիկենտրոն։